Եթե ստացվի ռազմական գործողություններ, ապա պետք է ՀԱՊԿ որպես անդամ երկիր մեր զինվորականությամբ, մեր սպառազինությամբ մասնակից լինենք այդ պատերազմին։ Ուզենք դա, թե չուզենք դա։ Ուստի այդ կդրվածքով վստահ եմ ավելի քան որ կանխարգելիչ միջոցներ, այսպես ասած, Ադրբեջանի հանդեպ Ռուսաստանը կիրառի ժամանակավորապես, որբիսի անձեռն մխելի մնա տարածքային, ուրեմն իրավիճակը էսկալացիաներ չլինի եւ այլն, թեգուզ գոնե ժամանակավոր։ Ես այդպես եմ կարծում։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանի մասնակցությանը, այո, վերստին կրկնում եմ, նման ռիսկի պարագայում ավելի շատ հակված եմ, որ ՀԱՊԿ-ի շրջանակներում Հայաստանը անկախ ցանկության մասնագիտը կդառնա նման լայնամասշտաբ պատերազմի, եթե նմանը լինի։ Անդեմ Ուկրաինայի։ Անդեմ Ուկրաինայի։ Իսկ ինչ վերաբերում է Թուրքիային, թուրքական դիվանագիտությունը բոլորիս հայտն է։ Լավ դիվանագիտությունը, այնքանով որ բանիմաց են նրանց մասնագետները եւ բավականին հմուտ։ Տեսեք, ինչ է անում։ Բայրակտար է ուղարկում Ուկրաինան։ Միաժամանակ ասում է, եկեք, հարգելի Զելենսկի եւ Պուտին, հրավիրում եմ ինձ մոտ։ Եկեք ես փորձեմ շտկել այս հարաբերությունները, միջնորդ դառնամ եւ այլն։